Անցնենք Աստծո խոսքին։ Սկսենք հարցումով։ Դու ընտրված ես, are you elected? Ինչի համար ընտրված? Փրկության համար, Աստծո որդի լինելու համար։ Տեր Հիսուս Մատթեոս 20-րդ գլուխ եւ 16 համարում հետեւյալ ասաց. Կանչվածները շատ են, ընտրվածները քիչ են։ Ովքեր են ընտրված, երբ եղավ այդ ընտրությունը, կամ ինչպես տեղի ունեցավ, որ ժամանակի մեջ, ով ընտրեց, ով է ընտրողը, հարցում։ Մենք թե Աստված։ Աստված է ընտրողը։ Աստված է ընտրողը։ Հովանու 15:16 ոչ թե դուք ինձ ընտրեցիք, այլ ես ձեզ ընտրեցի։ Բայց այդ դեպքում հարցում, Տեր Աստված, ինչու ոմանց ընտրեցիր եւ մեծամասնությանը չընտրեցիր։ Մանավանդ Պետրոս առաքյալը հետեւյալն է գրում, 2 Պետրոս 3:9 Տերը չի ուշացնում իր խոստումը, ինչպես ոմանք ուշացած են համարում, այլ երկայնամիտ է, շատ համբերող է, չի ուզում, որ որևէ մեկը դժոխք գնա, այլ որպեսզի բոլորը ապաշխարեն եւ հավիտենական կյանք ունենան։ Ուրեմն Աստված մի կողմից ուզում է, որ բոլորը փրկվեն, ապաշխարեն, իսկ մյուս կողմից էլ նրանց չի ընտրում։ Ինչու՞։ Այստեղ շատ նուրբ եւ խորը մի հանգամանք կա, որ պիտի այսօր ուսումնասիրենք։ Մեղավորի Աստծուն այո ասելը։ Եվ այս հանգամանքը, ազատ կամքի հանգամանքը 16-17-րդ դարերում ձևավորեց մի վարդապետական դպրոց, ովքեր որ կատաղի պայքար սկսեցին, եւ մանավանդ նրանց քարոզիչները 400 տարի շարունակաբար քարոզության նյութը ուղղված էր միայն այն բանի, որպեսզի մերժեն մարդու մեջ եղած ազատ կամքը։ Ուրիշ նյութ չկա Սուրբ գրքում։ Լեցուն այնքան խորություններ կա, մինչև մեր կյանքի վերջ չենք կարողանալու էլ բոլորը ուսումնասիրենք։ Մենք իրենց ասած արդյունքին կհանգենք, եթե հարցին մոտենանք միակողմանի։ Սակայն ճշմարտությունը նաև մեդալի երկրորդ երես ունի, եւ երկուսը մեկտեղ են, որ իրական ճշմարտություն են մեջտեղ անում։ Մենք միշտ հստակեցնենք հետևյալը, որ ընտրությունը Աստծո մենաշնորհն է։ Ինքն է ընտրում, ինքն է շնորհում, սակայն այստեղ կա հարցում,
ովքեր որ այդ շնորհը ընդունում են, վերցնում են, ահա մեդալի երկրորդ կողմը։ Եվ սա շատ հաճախ անտեսվում է։ Միակողմանի ընդունողները բազմաթիվ համարներ են բերում Աստծո խոսքից։ Եվ այդ համարների մեջ ճշմարտություն կա, որովհետև Աստծո խոսքից է։ Սակայն դրանք բոլորը պիտի ընդհանուր տեսքի մեջ, ընդհանուր բովանդակության մեջ սերտվի եւ ոչ թե առանձին համարներ եւ վերցնենք եւ ասենք գրված է։ Օրինակ, Աստված ասում է. «Ում կողորմեմ»։ Ասում են, դուք ինչ գործ ունեք, որ Աստծուն հարցում տակ։ Աստված է ողորմածողը։ Մեկին մյուսին ողորմեց, մյուսներին չի ողորմում։ Որտեղ է գրված սա։ Ինչ առիթով գրվեց։ Մովսես մարգարեն, երբ որ ժողովրդին Եգիպտոսի գերությունից դուրս պիտի հաներ, միլիոնավոր մարդիկ կային, մոտ 3 միլիոն մարդ։ Աստծուն հարցրեց ասելով. «Տեր, ում հանեմ»։ Որտև խառամուսնություններ կա, խառնի ճաղանջ ժողովուրդ է առաջացել, սերունդներ են վրան անցել։ Եգիպտացի հոր եւ հրյա մորից զավակներ են ծնվել, դրանք եգիպտացիներ են, ինչ անեմ։ Աստված ասաց, դու հանի, քո գործը չի, որոշողը ես եմ, ում որ կողորմեմ։ Եվ մենք գիտենք անապատի մեջ շատերը փրված մնացին իրենց անհավատության պատճառով։ Ոչ թե դուք ինձ ընտրեցիք, այլ ես ձեզ ընտրեցի, շատ ճիշտ է։ Աստծո մենաշնորհն է, բայց ինչի հիման վրա այդ ընտրությունը տեղի ունեցավ։ Եվ մանավանդ այս համարները իրենց համար դարձած է կարծես թե լոզունգ, թմկահարում են։ Եփեսացիս 2-րդ գլուխ եւ առաջի 3 համարները։ Դուք հանցանքների եւ մեղքերի մեջ մեռած եք, ինքը ձեզ կենթանացրեց։ Շատ ճիշտ է։ Դրանց մեջ ժամանակ ինքը քայլեիք այս աշխարհի բռնած ճամփով, այս օդի իշխանի ուզածի պես, այն ոգու, որ հիմա ապստամբության որդիների ներսիդին կներգործե։ Դրանց մեջ մենք էլ ամենքս կպտտեինք մեր մարմնի ցանկություններով եւ մարմնի եւ մտքի ուզածը կատարեինք եւ բնության, բարկության որդիներ էինք, ինչպես ուրիշներ։ Մեղքերի եւ հանցանքների մեջ մեռած էինք։ Այո, այդ մեղքերը եւ հանցանքները մեզ մահվան են տանում, բայց չի նշանակում մենք գերեզմանն ենք դրված։ Կենդանի ենք, մեր վրա շուչ կար, ընտրության հնարավորություն կար, Տիրոջը դառնալ եւ Տեր անվանել կար։ 2 Թեսաղոնիկեցիս 2:12 Աստված սկզբից ձեզ ընտրեց փրկվելու հոգու սրբելով, շատ ճիշտ է։ Եվ այս միակողմանի քննողները Քալվինը սկսեց եւ շարունակեցին։ Ունեն հավատալիքներ, որ սուրբ գրային հիմք չունի։ Դրանցից մեկը իրենց գլխավոր point-ներից մեկը սա է. irresistible grace, անդիմադրելի շնորհք։ Աստված մեկին, որ այդ շնորհքը տալիս է, հնարավոր չի, որ մեկը այդ շնորհքը մերժի։ Եթե այդպես է, Աստված ինչու այդ անդիմադրելի շնորհքը չի տալիս բոլորին։ Միթե բոլորին չի սիրում։ Բոլորին էլ սիրում է, բայց ինչու ոմանց տրվում է, ոմանց չի տրվում։ Սա է հարցը։ Եվ ասում են դու ով ես, որ դու Աստծուն դեմ կենաս։ Բայց Աստված մի բան չի անում։ Նախքան որ իր ծառաներին այդ բաները հայտնել իր խոսքի միջոցով տալիս է։ Կամ մեկ ուրիշ իրենց հավատալիք Հիսուս միայն որոշակի թվով մարդկանց համար զոհ եղավ։ Եվ սա կոչվում է limited atonement, այսինքն սահմանափակ քավություն։ Այսքան մարդկանց համար է Հիսուս իր արյունը թափել, քավություն արել։ Ճիշտ է սա։ Սա Աստծո շնորհքը անարգել է նշանակում։ Միայն մեկ համարը փուչի է անում այս հավատալիքը։ Հովանու 3:16 Աստված այնպես սիրեց մարդկությանը, միջև որ իր միածին որդուն զոհեց, որպեսզի ով որ հավատա, չկորցվի, այլ հավիտենական կյանք ունենա։ Այդ աշխարհը մարդկությունը նշանակում է բոլորին, բոլոր սերունդներին, բոլոր ժամանակների մեջ։
ընտրության մեջ լինելու համար, փրկություն ստանալու համար ակնկալվում է Աստծու կողմից, սպասվում է մարդու կողմից արձագանք։ Աստված հռչակում է, որ ով մարդ դու որպես մեղավոր մահվան դատապարտված ես։ Դրա փոխարեն ես իմ որդուն Հիսուս Քրիստոսին զոհեցի, նրա թանկագին արյունը թափվեց, եթե դու այս ճշմարտությանը հավատաս եւ դավանես Հիսուսին որպես քո Տերը եւ Փրկիչդ, մեռած վիճակից կկենդանանաս։ Դու այդ ընտրության մեջ կլինես։ Ուրեմն մենք ինչ ենք տեսնում, մարդու կողմից Աստծո հետ գործակցություն։ Նորից ենք նշում, ընտրությունը Աստծո մենաշնորհն է։ Բայց այդ փրկությունը, այդ արդարացումը, ընտրության մեջ լինելը մարդուց է կախված։ Հիսուս Մատթեոս 11:28-ում հետևյալ ասաց. Ինձ եկեք բոլոր հոգնածներ եւ բեռնավորվածներ։ Եթե մարդը ինչպես նրանք են ասում, մեղքերի եւ հանցանքների մեջ մեռած է, մեռած մարդը ինչ կարող է անել։ Եթե այդպես է, Հիսուս ինչպես է իրեն կանչում։ Մարդը կարողություն չունի գալու։ Ուրեմն կա այդ կարողությունը, կարող է գալ։ Կամ հրյաներին շատ հաճախ Հիսուս հանդիմանում էր։ Եվ Հովանու 5:40-ը դուք չեք ուզում ինձ գալ, որպիսի կյանք ունենաք։ Չեք ուզում, եթե ուզենաք կգաք։ Եվ երկրորդ օրինաց 30:19 Second Deuteronomy այսօր կյանքը եւ մահը ձեր առջև եմ դնում, կյանքը ընտրեք, որպիսի ապրեք։ Որ կյանքն է դա, այս որ մենք ունենք, արդեն ունենք։ Հավիտենական կյանքը եւ հավիտենական դատապարտությունը Քրիստոսը եւ Սատանան մյուս կողմից։ Կյանքը եւ մահը ձեր առջև եմ դնում, կյանք ընտրեք, Քրիստոսը ընտրեք, հավիտենականություն ընտրեք։ Մարդը կարող է այո ասել, նրա մեջ ազատ կամք կա։ Հարցը նրանում է, որ Սատանան այնքան է մարդկությանը կուրացրել, որ այդ դժվարությունը նա պիտի ունենա, սակայն Աստված քննում է ամենքի սիրտը եւ որտեղ որ փնտրտուք կա, Աստված օգնում է նրան։ Գրված է, ով որ փնտրի, պիտի գտնի։ Ինչ փնտրի, փող, հավիտենական կյանք, ով որ փնտրի, պիտի գտնի։ Եվ Աստծո խոսքը շարունակ այդ մասին խոսում է, հետևյալ համարը, մարդիկ չեն ուզում Աստծուն գալ, որտեղ իրենց գործերը չար են։ Եթե լույսին գան, իրենց գործերը պիտի հանդիմանվեն, բայց ուզում են խավարի մեջ մնան, իրենց չար գործերի հետ մեկտեղ։ Չեն ուզում Աստծուն գալ, նշանակում է կարողությունը ունեն, բայց չեն ուզում։ Եվս մեկ համար էլ քննարկենք, բազմաթիվ համարներ կա երկկողմանի։ Հայտնություն 3:20 Լաուդիկեի եկեղեցուն գրված պատգամն է սա։ Revelation 3:20 ահա ես դուռը կանգնած թակում եմ։ Եթե մեկը իմ ձայնս լսի ու դուռը բացի, նրա մոտ պիտի մտնեմ եւ նրա հետ ընթրիք պիտի անեմ։ Ասում են եկեղեցուն է, չէ՞ գրված։ Սակայն ասում է ով որ դուռը բացի, այսինքն ով որ ընդունի, ով որ ներս թողնի, ես նրա հետ ընթրիք պիտի անեմ, նրա մեջ պիտի գամ։ Եվ այսօր համայն մարդկության անհատապես ամեն մեկի սրտի դուռը Աստված թակում է։ Ով որ բացի, ընդունելություն պիտի գտնի եւ Տերը պիտի գա իր հոգիով պիտի բնակվի։ Ինչու էր Տեր Հիսուս կանգնած ասում, ով ծարավացներ ջրերին եկեք, եւ ասաց ես եմ կենաց ջուրը։ Ովքեր որ ուզեն այդ ջրից խմել, ովքեր որ ուզեն, ուրեմն կարող ես ուզել կամ մերժել։ Ազատ կամ կա թե ոչ։ Անշուշտ որ կա։ Շարունակ համարներ կարող ենք բերել եւ բազմաթիվ երկու կողմն էլ բերում են այդ համարները։ Եթե մարդու մեջ ընտրելու, այո ասելու ազատ կամք չլներ,
Եվ Աստված ընտրեր առանց ազատ կամքի, նրանք ովքեր որ ընտրության մեջ չգտնվեցին, արդարացիորեն կարող են Աստծուն ասել Տեր Աստված, մենք հնարավորություն չունենք, ազատ կամք չունենք ընտրելու, մեզ ինչու դու չընտրեցիր։ Բայց Աստված ապացուցում է, որ մարդը ազատ կամք ունի եւ մարդը ինքն է որ Աստծո շնորհքը, ձրի փրկությունը մերժում է։ Ուրեմն երկու տեսանկյուն, աստվածայինը եւ մարդկային պատասխանատվության տեսանկյունը երկուսը մեկտեղ իրականություն են դառնում։ Սակայն այս երկուսը մեկտեղ ինչպես են զուգորդվում։ Այդ բառը հասկանալի է զուգորդվել, համադրվել։ Իրար հետ ինչպես են աշխատում, ինչպես են համընկնում։ Ժողովող 3:11 համար Էկլեսիաստիս 3:11 Աստված ամեն բան իր ժամանակին վայելուչ արեց եւ մարդու մտքի մեջ հավիտենականությունը ճանաչելու փափագը դրեց։ Դրված է ծննդով արդեն մարդու մեջ հավիտենականությունը ճանաչելու փափագը դրված է։ Մարդիկ իրենք են որ այդ փափագը մեկ դին անում, չեն ուզում տիրոջը գալ, ուզում են խավարի գործերի մեջ գտնվեն, որտեղ եթե գան իրենց մեղքերը պիտի խոստովանեն, քաջություն է պետք դրա համար, ավելի լավ է թաքնված պատերի մյուս կողմը մնան։ Հռոմեացիս 1:19 ինչ որ Աստծո մասին պետք է գիտենալ, Աստված մեզ հայտնեց, ինչ որ պետք է Աստված հայտնել արդեն։ Ով մարդ արարած, գլուխդ բարձրացու եւ այդ միլիոնավոր աստղերը նայի, այս գեղեցիկ ներդաշնակ բնությունը նայի, թեև մեղքի պատճառով որքան փոփոխությունների ենթարկվեց, բայց մի հատ նայիր տես, ով ստեղծեց այս ամենը, իրեն մեջտեղ եկան, ամիոբայից եղան այս ամենը, չէ որ մի անչափելի գիտակից միտք այս ամենը կատարեց։ Նաև Հռոմեացիս 2:14-15 համարները կարդանք։ Քանզի հեթանոսները, որոնք օրենք չունեն, երբ բնականաբար օրենքի գործերը կգործեն։ Օրենք չունեն, բայց օրենքի գործերը գործում են։ Օրենք չունենալով իրենց անձերի օրենքը բուն իրենք կլինեն։ Որոնք օրենքի գործը իրենց սրտի մեջ գրված ցույց կտան իրենց խճմտանքի վկայությունով եւ իրենց խորհուրդներով իրար հանդիմանելով կամ իրար իրավունք տալով։ Աստված խիղճ կոչված օրգանը անտեսանելի մարդու մեջ դրված է։ Եվ այդ խիղճը մարդուն հուշում է, որ սա ճիշտ է, սա սխալ է, սա անօրենություն է, սա մեղք է։ Թեև օրենքը չունեն հեթանոսները, բայց այդ գրված օրենքը դրսում էր իրենց սրտի վրա, Աստված արդեն գրել էր այդ օրենքը։ Այս երկու տեսանկյունները, տեսակետները, աստվածայինը եւ մարդկային պատասխանատվության ինչպես են միացվում իրար հետ, զոդվում, ինչպես են wealth, սվարկալինում։ Մի շատ գեղեցիկ համար կա, Եսայի 49:8-ն է դա, որ Պողոս առաքյալը մեջ բերում է կատարում 2 Կորինթացիս 6:2-ում, Աստված հետևյալն է ասում. ընդունելի ժամանակի մեջ քեզ լսեցի, փրկության օրը օգնություն արեցի։ Մարդը իր անձնական ջանքերով, կարողություններով Աստծուն չի կարող գալ, բայց Աստված տեսնում է այդ փնտրտող սիրտը, ցանկությունը, նրան օգնում է, որ իրեն գտնի։ Մարգարեական խոսք կա գրված Տեր Հիսուսի վրայով, եւ սա Եսայի 42-րդ գլուխն է։ Առաջի 3 համարները կարդանք։ Այս նույն գրվածը նաև Մատթեոսի ավետարանի մեջ 12-րդ գլուխ 18-ից 20 համարների մեջ բերված է։ Եվ դա հետևյալն է. Ահա իմ ծառաս,
որուն ձեռնտու պիտի լամ։ Ու իմ ընտրածս, որուն իմ սիրտը հավնեցավ, իմ հոգիս նրա վրա դրի, նա ազգերին իրավունք պիտի նե, նա պիտի չպոռա եւ աղաղակե, եւ իր ձայնը դուրս պիտի չտա, լսել չտա, ջախջախված եղեգը պիտի չփշրե։ Եղեգ գիտեք ինչ է։ Read, R-E-E-D, եղեգ, կոտրված եղեգ, չպիտի փշրե, ու պլպլած պատրույքը պիտի չմարե։ Մի փոքր այսպիսի լույս, անգամ հետևյալն է գրած անգլերենում գրված է smoking flags եւ ռուսերենով լնա։ Հասկանալի է, չէ՞ ինչի մասն է խոսքը։ Իրավունքը հավատարմության պիտի հայտնե։ Եվ Տեր Հիսուս ջախջախված եղեգը անտես չարավ։ Ոչ էլ պլպլած պատրույքը, այլ կերպ ասած, մեկի մեջ փնտրտուք կա, այդ փոքր լույսի շողը եթե կա, Աստված այցելություն է անում։ Որտև ի սկզբանե առաջի զույգը երբ որ մեղքը գործեցին, դրանից հետո մեղավոր բնությունը ձեռք բերեցին եւ սատանան նրանց մտքերը կուրացրեց։ Բայց մարդու մեջ դեռևս կա ազատ կամքը Աստծուն այո ասելու եւ Աստված դա է սպասում։ Դրա հիման վրա է, որ ընտրությունը կատարում է։ Անշուշտ այդ ամենը կատարված է ի հավիտենից, որտեւ Աստված կանխագետ, ամենագետ է եւ ամեն բաները առաջվանից գիտի, ապագան հենց սկզբից Տերը գիտեր։ Մի քանի օրինակներ բերենք, որպեսզի ավելի պատկերավոր լինի։ Տեր Հիսուսի հետ երկու ավազակներ խաչվում են։ Երկուսն էլ նույն կարգավիճակ ունեն։ Երկուսն էլ ավազակ են։ Երկուսն էլ իրենց հանցանքների համար մահվան են դատապարտված։ Երկուսն էլ մեռնում են։ Բայց մենք վերջավորությամբ տեսնում ենք, որ մեծ տարբերություն եղավ նրանցից մեկի միտեղ գնալու եւ մյուսի ուրիշ տեղ գնալու մեջ։ Ինչ է տարբերություն արավ։ Հավատքը։ Ձախակողմյան ավազակը ասում էր, եթե դու Քրիստոսն ես, քեզ ազատ է, հետո էլ մեզ ազատ է։ Եվ աջակողմյանը նրան հանդիմանեց ասելով, որ մենք արժանի ձևով մեր հանցանքների պատիժն ենք կրում, բայց նա որևէ մեղք չունի կատարած։ Տեր, հիշի ինձ, երբ որ քո թագավորությունով գաս։ Իրեն հետ մեռնող մեկին ասում է դու թագավոր ես, դու Տեր ես, եւ թագավորությունդ պիտի գա, խնդրում եմ ինձ հիշի։ Եվ Տեր Հիսուս նրան ասաց, Ղուկաս 23:43, այսօր ինձ հետ դրախտի մեջ պիտի լինես։ Ուրեմն հավատքը տարբերություն արավ։ Երկրորդ օրինակը Հակոբի եւ Եսավի օրինակն է, եւ Աստված նրանց համար ասում է. Հակոբին սիրեցի, Եսավին ատեցի։ Երբ դա տեղի ունեցավ, դեռ այդ երեխաները իրենց մոր որովայնի մեջ էին։ Դեռ լույս աշխարհ չէին եկել, դեռ բարի եւ չար որևէ բան չէին արել, Հակոբին սիրեցի, ընտրեցի, Եսավին ատեցի, մերժեցի։ Ինչի համար Տեր Աստված։ Ինչի համար, որտեղ Աստված գիտեր Հակոբի հավատքը եւ Եսավի անհավատությունը։ Պատմությունը սկսում է ծննդոցի մեջ։ Անշուշտ մի քանի մարգարեական տեղերում, նաեւ նոր կտականում Հռոմեացի մեջ բացատրություններ տրվում է։ Կարդանք Ծննդոց 25-րդ գլուխ 29-ից 34 համարները։ Մի օր, երբ Հակոբ ապուր կեփեր, Եսավ դաշտեն եկավ եւ անօթությունից մարում էր։ Շատ սոված էր։ Եսավ Հակոբին սավ. շնորհքր է այդ շիկաթանեն տուր որ ուտեմ։ Ոսպով ապուր էր։ Քանզի կմարիմ։ Անոր համար անոր անունը Եդոմ կոչվեցավ եւ Հակոբ սավ. ծախե ինձ այսօր քու անդրանիկությանդ իրավունքը։ Եսավ սավ. ահա մեռնելուս կմոտենամ ու անդրանիկությունիցս ինձ ինչ օգուտ։ Անդրանիկությունը ընտրություն էր, բայց նախընտրեց
իր ստամոքսը մեկ աման ապուրը, քան թե իր անդրանիկությունը։ Հակոբ, որ երկրորդներ, չգիտենք 15 րոպե հետո ծնվեց, թե կես ժամ հետո, համենայն դեպս այս խոստումը նա չուներ, սակայն իր հավատքով կարողացավ դրան հասնել։ Հակոբսավ, այսօր ինձ երթում արե։ Անիկա երթում հրավանոր ու իր անդրանիկության իրավունքը ծախեց Հակոբին։ Այն ատեն Հակոբ հաց ու ոսպե ապուրը տվավ Եսավին եւ անիկա կերավ ու խմեց եւ ելավ գնաց։ Այսպես Եսավ իր անդրանիկությունը անարգեց։ Առանձնաշնոր էր անդրանիկությունը։ Իրենով պիտի սերունդները գային, սակայն ծախեց մեկ աման ապուրով։ Այսօր մարդիկ ապրում են իբրև թե միայն մարմին, իրենց ստամոքսը դարձել է իրենց աստվածը, ամեն բան դրա համար է։ Եվ կարծես թե այս կյանքը միակն է նրանց համար, վերջացավ։ Այնպես որ լավ ապրեն, լավ ուտեն, լավ գնան պատտվեն ամբողջ աշխարհը, սա է կյանքը։ Եվ մարդիկ չգիտեն, որ այդպես գնալով դեպի հավիտենական կորուստ են գնում, դատապարտություն։ Մարդուն սահմանված է մեկ անգամ մեռնել, որից հետո դատաստանը պիտի գա։ Հավատքը արավ այդ մեծ տարբերությունը։ Եփեսացիս 2 գլուխ 8-9 հրամաններում կարդում ենք. շնորհքով փրկված ենք հավատքի միջոցով, եւ սա մեզանից չէ, այլ Աստծո ձրի պարգևն է, ոչ թե գործերից, որ մեկը հանկարծ չպարծենա։ Շնորհքով փրկված ենք հավատքի միջոցով։ Շնորհքը Տիրոջից է, ձրի պարգև է, ձրի փրկությունը տրված է։ Հավատքը այն ձեռքն է, որով մենք այդ շնորհքը վերցնում ենք։ Ահա ամեն բան սրա վրա է կառուցված։ Նրանք, ովքեր որ ցանկություն ունեն այդ փրկության, Աստված նրանց շնորհում է եւ նրանք ի հավիտենից Աստծո ընտրության մեջ են գտնում։ Սերներ, ընտրության վարդապետությունը պիտի քննարկենք 7 կետերով։ Անշուշտ Սուրբ գրքի սերտողության դասերին ավելի խորությամբ եւ մանրակրկիտ ձևով այս 7 կետերը քննել ենք։ Բայց այս պահին մենք պիտի նշենք այդ կետերը եւ մեկական համարներ պիտի բերենք, շատ բնորոշ համարներ, որոնք պիտի ապացուցեն այս վարդապետության հերթականությունը։ Ուրեմն առաջինը Աստծո կանխագիտության հիման վրա է տեղի ունեցել ընտրության վարդապետությունը։ Կանխագիտություն, foreknowledge անգլերենով։ Ինչ է նշանակում կանխագիտություն։ Նշանակում է ամեն բան առաջվանից իմացող։ Աստված ոչ միայն ամենագետ է, նաև կանխագետ է։ Երբ որ ինքը երկրի հիմերներ դնում, ստեղծագործություններ կատարում, Աստված արդեն վաղճանը գիտեր։ Ահա նրա կանխագիտությունը։ Պետրոս առաքյալը հետևյալն է գրում, առաջի Պետրոս առաջի գլուխ առաջի համար։ Պետրոս Հիսուս Քրիստոսի առաքյալ, օտարականներից, որ ցրված եք Պոնտոսի, Գաղատիայի, Կապադովկիայի մեջ, ընտրված Հայր Աստծու կանխագիտության համեմատ հոգու սրբացնելով։ Ուրեմն ընտրությունը ինչպես կատարվեց, Հոր Աստծու կանխագիտության համեմատ։ Սա առաջ կետներ, երկրորդը կանխագիտությունից հետո գալիս է Աստծո նախասահմանությունը, predestination։ Նախասահմանություն նշանակում է նախորոք սահմանել։ Եփեսացիս առաջի գլուխ 5 համար սկզբից Հիսուս Քրիստոսի ձեռքով մեզ իրեն որդեգիր լինելու սահմանեց կամ նախասահմանեց իր կամքի հաճության պես։ Ուրեմն Աստված իր կանխագիտությամբ տեսավ այսքան 1000 տարի հետո այսինչ անձնավորությունը փնտրտուք ունի Աստծուն գտնելու եւ նրան ընտրության մեջ ընդգրկեց։ Տեսնում եք Աստծո մեծությունը, անչափելի մեծությունը։ Աստված գործում է ոչ թե իրավիճակների վրա կամ իրավիճակների հետևանքով,
Աստված ի հավիտենից գիտի ընթացքը, ինչ որ պիտի տեղի ունենա։ Երրորդ կետը կոչվում է ընտրություն, election։ Ուրեմն կանխագիտության համեմատ նախասահմանեց, հետո ընտրեց։ Եփեսացիս 1:4 համար, ինչպես մեզ նրանով Քրիստոսով աշխարհի սկզբից առաջ ընտրեց, որպեսզի մենք սիրով սուրբ եւ անհրատ լինենք իր առջև։ Այս առաջի 3 կետերը Աստծո ծրագիրն են ի հավիտենից։ Անցած հավիտենականության մեջ արդեն տեղի ունեցած է սա։ Հաջորդը ընտրությունից հետո կանչելը կա։ Ի վերջո հայտնի պիտի լինի, որ այդ մարդը ընտրված է թե չէ։ Calling Առաջի Կորինթացիս 1:9 Հավատարիմ է Աստված, ում միջոցով կանչվեցինք հաղորդակից լինելու իր որդուն մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Աստված հավատարիմ է եւ մեզ կանչեց։ Ժամանակը եկավ, Աստված պարագաները գիտեր եւ մեզ կանչեց։ Հաճախ ձեր մտքից չի անցել, որ ախ Երանի մի 10 տարի առաջ Հիսուսին ճանաչած լինեի, հա? Կամ մանկությունից նրան իմանայի։ Ափսոս։ Մի ափսոսացեք, Աստված գիտեր։ Երբ է ընդունելի ժամանակը, այն ժամանակ այցելության եկավ մեզ։ Ես անհատապես փոքրուց իմ տատիկիցս Սուրբ գրային պատմությունները լսել եմ եւ գիտեի դրանք։ Սակայն Աստված շատ տարիներ հետո ինձ այցելեց։ Ուրեմն ընդունելի ժամանակը դա էր։ Տերը գիտեր։ 5-րդ կետը կոչվում է արդարացում, justification։ Ուրեմն կանչելը արդարացումը գործնական process է, որ տեղի ունենում։ Հռոմեացիս 3:23-24 համարները ամենքը մեղք գործեցին եւ Աստծո փառքից պակսեցին, բայց Աստծո շնորհքով եւ Քրիստոս Հիսուսով եղած փրկությունով ձերի կարթանան, որ նախապես Աստված սահմանեց։ Նաեւ արդարացումը Աստված նախապես ի հավիտենից սահմանել էր, ժամանակը երբ որ եկավ, իրականություն դարձավ։ Ինչպես մենք արդարացանք Հիսուսի արյանը հավատալով։ Եվ Հիսուս աշխարհի սկզբից առաջ մորթված գառնուկն է։ Ուրեմն ամեն բաներ անցած հավիտենականության մեջ արդեն որոշված էր, երբ որ ժամանակը եկավ, մեր կյանքերի մեջ իրականություն դարձավ։ 6-րդ կետը կոչվում է սրբացում, sanctification, եւ սա սկսում է այն պահից, երբ որ մենք ապաշխարեցինք, միջև մեր երկրավոր կյանքի վերջը։ Ուրեմն ներկա process է սրբացումը։ 2 Թեսաղոնիկեցիս 2:12 համար։ Աստված սկզբից ձեզ ընտրեց փրկվելու Սուրբ Հոգու սրբելով եւ ճշմարտության հավատքով։ Եվ Հիսուս եկեղեցուն սրբում է, սրբացնում է օր-օրի իր պատկերին կերպարնակից դարձնելու համար։ Եվ դա կատարվում է իր խոսքի միջոցով եւ արյունով մեր մեղքերը սրբելով։ Սա էլ ուրեմն 6-րդ կետն էր, ուրեմն առաջի 3-ը անցյալ հավիտենականության մեջ արդեն հաստատված բաներ էին։ 4-ը, 5-ը եւ 6-ը կանչելը, արդարացումը եւ սրբացումը գործնական ընթացող process է, մեզ կանչեց, արդարացեց, հիմա էլ սրբացման process-ն է գնում, եւ 7-րդ կետը գալիք հավիտենականության մեջ տեղի ունեցող process է, որ կոչվում է փառավորում, glorification, ապագայի մեջ տեղի ունեցող մի process, Կողոսացիս 3:4 համար։ Երբ Քրիստոս մեր կյանքը հայտնվի, այն ժամանակ դուք էլ նրա հետ փառքով պիտի հայտնվեք։ Երկրի վրա մենք Տիրոջ փառքը պիտի փնտրենք։ Երկնքի մեջ Աստված մեզ անարժաններիս փառքի է արժանացրել։ Մենք էլ փառքով պիտի հայտնվենք։ Տեր Հիսուս խոստացավ
հայտնություն 3-րդ գլուխ 21 համարը։ Նա որ հաղթի, ով է հաղթողը, ով որ կատարյալ կյանք ունի հոգևոր, հա, ով որ մեղք չի գործում, ով է հաղթողը։ Մեր հավատքն է, որ աշխարհին հաղթում է։ Հաղթող է նա, որ հավատում է, որ Հիսուսը Քրիստոսն է, ղրկված Մեսիանն է, միակ փրկիչն է, միակ բարեխոսն է, որ Աստված է եւ նա բերեց հավիտենական կյանքը։ Հաղթում է նա, ում շրթունքներից մշտապես դավանությունը կա, որ Քրիստոս իր Տերն է եւ փրկիչն է եւ նաեւ իր կյանքը այդ կյանքը ապացուցում է, որ նա իրապես հավատում է ճշմարտությանը։ Ինձ հետ իմ աթոռս պիտի նստի, ով որ հաղթի, ինչպես ես էլ հաղթեցի ու իմ հորս հետ իր աթոռը նստեցի։ Սա էլ պիտի տեղ ունենա ապագա գալիք հավիտենականության մեջ, ուրեմն անցյալ հավիտենականության մեջ տեղ ունեցած որոշված բաներ եւ նաեւ վերջինը գալիքի մեջ։ Ուրեմն այս ընտրության վարդապետությունը ամփոփենք մի քանի համարներով, որ գտնում է Հռոմեացիս 8-րդ գլխի մեջ եւ 28-ից 30 համարներն է։ Սակայն գիտենք, թե ամեն բաները բարու գործակից կլան անոնց, որ Աստծուն կսիրեն, որոնք Աստծո նախասահմանությունով կանչվեցին։ Վասնզին նրանց, որ առաջ կճանաչեր, այսինքն գիտեր այդ պլպլած պատրույքը, այդ ջղջղված եղեգը, առաջվանես սահմանեց իր որդու պատկերին կերպարանակից լինելու, որպիսի նա անդրանիկը լինի բազմաթիվ եղբայրների մեջ։ Եվ Տեր Հիսուս, ինչպես բազմիցս խոսել ենք, նոր ստեղծագործության գլուխն է հանդիսանում, ոչ թե ստեղծված, ինչպես աղանդավորներն են ասում։ Տեր Հիսուս հավիտյանս Աստված է, սակայն ինքը նոր ստեղծագործության գլուխը եղավ մեռելներից հարություն առնելով եւ եղբայրների մեջ մեր ավագ եղբայրը եղավ։ Նրանց, որ նախապես սահմանեց, նաեւ կանչեց։ Եվ նրանց, որ կանչեց, նաեւ արդարացրեց մեր քննարկած նյութը։ Եվ նրանց, որ արդարացրեց, նաեւ փառավորեց։ Արդեն կատարված բան է, սակայն գործնականորեն ապագա հավիտենականության մեջ պիտի տեղի ունենա սա։ Եվ այս ամենը Աստծու կողմից կազմվեց մեղավորի այո ասելու հիման վրա։ Երբ որ մենք այո ասեցինք, այս նախորդ որոշված բաները մեր կյանքերի մեջ իրականություն դարձան։ Բավական մեծ լուսաբանություն է մեզ տալիս սիրելիներ Սեննացանի առակը այս կապակցությամբ։ Եվ Տեր Հիսուս պատմեց սա, այս առակը, ասաց, որ սեմ ցանողը ելավ, որ սերմը ցանի։ Ով է սեմ ցանողը։ Տերը, հենց Տեր Հիսուս Քրիստոս ելավ սերմը ցանելու։ Եվ այդ սերմը երբ որ ցանեց, դրանցից ոմանք անկան ճամփի եզրերը, այնպիսի տեղեր, որտեղ մարդկանց ոտքերը անդադ գնացել եկել են, եւ այդտեղի հողը քարացած է։ Ընկած սերմերը մնացին այդպես, եւ թռչունները եկան, ու այդ սերմերը գողացան ու տարան։ Ուրեմն մարդկանց մի խումբ կա, երբ որ Աստծո խոսքը նրանք լսում են, այդ սերմերը միայն իբրև թե չոր հողի վրա նետված սերմեր են, որ սատանան գաղափարներով եւ խորհուրդներով գալիս է ասելու, որ դու ինչ է, դու խելք չունես, էսում ես հետևում, էս ինչ գաղափարներ են, էս ինչ մեռելների հարություն, ինչ հավիտենական կյանք, էս մի կյանքն է վայելի, որ երբ որ մեռնելու ցեղնես, մի հատ էլ ով չքաշես, լավ կյանք վայելեցիր, խափում է, եւ այդ սերմերը գնացին, մարդը դատարկ մնաց։ Երկրորդ խումբը սերմերը ընկան ապարաժոտ տեղեր կամ քարքարոտ տեղեր։ Քարը հողի միջից վերցնես, վրան մի փոքր հող մնում է, չէ՞։ Եվ այդ սերմերը, որ ընկան,
մի փոքր սկսեցին շարժվել, արևը կար, մի փոքր խոնավություն կար, սակայն գրված է, նախ ուրախությամբ ընդունեցին։ Եվ այդպիսիներին էլ շատ տեսել ենք, հենց սկզբից, ոնց մենք չգիտենք այս մասին։ Եվ ուրախանում են։ Ես հիշում եմ, տարիներ առաջ մի ազնվորություն եկավ, եւ այնքան ուրախ էր, որ զարմանալի ուրախություն էր, ասաց, քանի օր եք պաշտամունք անում, ասացի Կիրակի օրը եւ չորեքշաբթի օրերը սերտողության դասեր ունենք, ասավ այդքան քիչ։ Ասի նախ սրա մեջ հավատարիմ եղի։ 2 շաբաթ հետո գնաց աշխարհ, վերջացավ։ Ինչու՞։ Աստծո խոսքի համար հալածանք, նեղություն, երբ որ գալիս է, թողում ու հեռանում են։ Ինչ էր մտքի հավատք էր։ Մտքի միայն։ Երրորդ խումբը փշերի մեջ նետվեցին այդ սերմերը, փշերը կարողություն ունեն, չէ, աճում են եւ ամենուրեք աճում են, ելան եւ այդ սերմերը խեղտեցին եւ անպտուղ մնաց այս աշխարհի զբաղումները եւ հարստության խաբեությունը խեղտում են այդ խոսքը, թույլ չեն տալիս, որ այդ խոսքը աճի։ Եվ միայն 4-րդ խումբն էր, որ սերմերը ընկան պարարտ հողի մեջ եւ անմիջապես աճեցին եւ իրենց պտուղը բերեցին, մեկի փոխարեն 30, 60, 100։ Ահա միայն այս խումբն է, որ ընտրության մեջ մտավ, որովհետև ճշմարիտ էին, որովհետև այնտեղ փոփոխություն տեղ ունեցավ։ Սիրտ փոխվեց։ Սուրբ Հոգին եկավ, բնակություն հաստատեց, նոր անձ եղավ։ Հավատքը լսելով է եւ լսելը Աստծո խոսքով։ Մարդիկ լսում են, ոմանք ընդունում են, ոմանք էլ մերժում են։ Եվ Աստված ասում է, իմ խոսքս ինձ պարապիտ չպիտի դառնա։ Սրա բացատրությունը ոմանք այնպես են հասկանում, որ եթե մարդը լսեց, անպայման պիտի ընդունի։ Ոչ։ Ինձ պարապիտ չպիտի դառնա, նշանակում է, ոմանց պիտի առաջնորդի հավիտենական կյանքի, մերժողների համար էլ որպես վկայություն դատաստանի օրը պիտի լինի իրենց համար, որ դու լսեցիր եւ մերժեցիր այս խոսքը։ Աստծո խոսքը ասում է, ընդունելի ժամանակը հիմա է։ Հիմա է փրկության օրը։ Դու կարող ես այդ ընտրվածների շարքին դասվել, եթե այսօր դու հավատաս, եթե այսօր դու ապաշխարես, քո մեղքերը Տիրոջը խոստովանես եւ Հիսուսին ընտրես որպես քո Տերդ եւ Փրկիչդ։ Եվ այդ աղոթքը պիտի քո սրտիցդ գա։ Այն ոչ միայն շրթունքների խոսք պիտի լինի, այն ոչ միայն ոմանց հաճեցնելու համար, կամ ոմանց աղերսագին խնդրվածքը, փափագը լրացնելու համար, այլ դու ինքդ քեզ համար, քո փրկությունդ գտնելու համար։ Նրանք, ովքեր որ ասում են անդիմադրելի շնորհք, irresistible grace, հետևանքը գիտեք ինչ է նրանց կյանքի մեջ, այս ամենը տանում է հպարտության, ընտրված ենք, մենք ընտրյալներս, կարող ենք այդպիսի բան ասել, մենք Աստծո ողորմության համար պիտի իրեն աղոթք անենք եւ փառք տանք հավիտյանս հավիտենից, Աստված մեզ ողորմեց, Աստված մեզ կանչեց, որպեսզի մենք փրկվենք, մեր ընտրված լինելը ավելի խոնարհությամբ պիտի տանի։ Երկրորդ Կորինթացիս 10:18 ասում է հետևյալը. Վասնզի ոչ թե նա, որ իր անձն է գովում, նա է ընտրվածը, այլ նա, որին Տերն է գովում։ Ելենք ասենք, ընտրված ենք, մենք ընտրված ենք, դուք չէ։ Ով որոշեց դա։ Աստված է որոշողը։ Աստված է որոշողը։ Որն է երաշխիքը, որը մեկի ընտրված լինելու։ Գարանտին որն է։ Ինչով է չափվում այդ երաշխիքը։ Սուրբ Հոգու ունենալով։ Եփեսացիս 1-րդ գլուխ եւ 13 համարի մեջ մենք հետեւյալն ենք գտնում.
Երբ որ լսեցինք ճշմարտության խոսքը, մեր փրկության ավետարանը, որին հավատալով խոստացյալ Սուրբ Հոգու կնիքով կնքվեցինք, որ մեր ժառանգորդ լինելու գրավականն է, դեպոզիտն է մեր մեջ դրված։ Լսեցինք, հավատացինք, ապաշխարեցինք եւ մեր կյանքի մեջ իրականություն դառավ։ Սուրբ Հոգով կնքվեցինք հավիտենական կյանքի համար։ Մեր ընտրված լինելը երաշխավորվում է Սուրբ Հոգու մեր մեջ ներկա լինելով։ Ընտրված լինելը չպիտի որևէ մեկին անհոգության մատնի։ Հավատում եմ, Աստծո խոսքն ասում է, որ դու ընտրված ես, դե ինչպես էլ ապրեմ, մեկ ընտրված եմ ես, հավիտենական կյանք ունեմ։ Ընդհակառակը, շատ մեծ պատասխանատվության առաջ ենք մենք կանգնած, այն օրից երբ որ մենք ապաշխարեցինք, մեր ժամանակացույցը միացավ։ Այդ պահից սկսած, միջև հավիտենականություն մտնելը, մենք Աստծո առջև պատասխանատու ենք մեր ապրած կյանքի համար, մեր գործածների, մեր խոսածների, մեր խորհածների համար։ Մենք պատասխանատու ենք եւ Քրիստոսի ատյանի առջև ամեն բաները պիտի քննվի, գրված է ամենքս Քրիստոսի ատյանի առջև պիտի կանգնենք եւ ամեն մեկս պատասխան պիտի տա ինչ որ գործել ենք մարմնով, թե բարին եւ թե չարը։ Երբ որ Սուրբ Հոգին մեր մեջ եկավ, այն ժամանակ մենք Քրիստոսին Տեր անվանեցինք, չէ՞, եւ մենք այսօր էլ Աբբա հայր ենք կոչում, մեր եկտավոր հայրն ենք կոչում, մեզ համար Աստված սիրող հայր է, եւ Աստված ուզում է, որ մեր հետ սերտ եւ մտերիմ հարաբերություն ունենա։ Պետրոս առաքյալը երկրորդ թղթում իր առաջի գլուխ եւ 10 համարում գրում է. Եղբայրներ, ավելի ջանք արեք, որ ձեր կոչումը, մեր կոչումը որն է, Աստծո որդի, եւ ձեր ընտրությունը հաստատեք, այսպես անելով բնավ պիտի չընկնեք։ Այլ կերպ ասած, չպիտի վրիպեք։ Ուրեմն մեր որդիական կոչումը եւ մեր ընտրված լինելը մենք ապացուցենք մեր կյանքով։ Ինչ է պետք, որ մեր կյանքերը փոխվեն, մեր վարքը, մեր բարքը փոխվեն, Քրիստոսավայել քայլենք այս կյանքի մեջ, թողնենք խավարի գործերը, մարդկային բաները, մարդկային ընթացքը։ Մի քանի տեղերից կարդանք, սրանք մեզ համար հիանալի խրատներ են Աստված բերում է, միայն լսողներ չլինենք, նաև դրանք իրականության բերենք, մեր կյանքերի մեջ գործածենք։ Գիտեք որքան հրաշալի բան է, երբ որ մի հավատացյալի համար դավանում են անհավատ մարդիկ, որ այս մարդու կյանքը ինչպես է փոխվել, զարմանալի փոփոխություններ կա իր կյանքի մեջ։ Սա նշանակում է Քրիստոսի պատկերին կերպարանակից լինելու ճանապարհով գնալ։ Սա նշանակում է Սուրբ Հոգուն տեղ տալ, որ մեր կյանքերի մեջ այդ փոփոխությունները բերի։ Սուրբ Հոգին պատրաստ է, բայց ուզում է մեր պատրաստական սիրտը, որպեսզի ինքը գործի մեր մեջ։ Եփեսացիս 5-րդ գլուխ 10-13 համարները։ Քննեցեք, թե ինչն է Տիրոջ հաճելի։ Մենք մեր կյանքի իրավիճակների մեջ քննում ենք, այս բանը, մյուս բանը արդյոք Աստծուն հաճելի են, որ անում ենք։ Ու կցորդ մի եղեք խավարի անպտուղ գործերին, այլ մանավանդ զանոք հանդիմանեցեք։ Հավատացյալներին է գրված։ Խավարի անպտուղ գործերին, խավարի դատապարտելի գործերին կցորդ մի եղեք։ Այսինքն մասնակցություն մի ունեցեք, այլ մանավանդ հանդիմանեք եւ դատապարտեք դրանք։ Վասնզի անոնց մեջ գաղտուկ գործված բաների մասին խոսիլնալ ամոթ է անգամ։ Հիշեք մեր անցյալ կյանքը, նախքան մեր ապաշխարությունը։ Մենք կարող ենք այս անցյալ կյանքի վրայով խոսել, հետնել, հպարտանալ, որ այս է մարե, այն է մարե։ Աստված ասում է, ամոթ է դրանք։ Մեղսալից կյանքի ընթացքներ, հին մարդու ընթացքներ դա, ամոթալի է անգամ հիշելը դրանց մասին։ Բայց
Երբ բանը լույսի մեջ ցուցադրված է, հայտնի կլա վասնզի ամեն բան, որ հայտնի է, լույս է։ Անոր համար կսե, արթնացիր դու, որ կքնանաս եւ կանգնե մեռելներին եւ Քրիստոս քեզի լույս պիտի տա։ Սա միայն անհավատների համար չի ասում, որ մեռած ես կանգնիր, նաեւ հավատացյալներ, որոնք գաղջ վիճակի մեջ են հայտնված։ Արթնացիր։ Հաջորդ հատվածը գտնում ենք առաջի Պետրոս 4 գլուխ առաջի 4 համարներն է։ Քանի որ Քրիստոս մեզ համար չարչարվեցավ մարմնով, դուք էլ նույն մտքով զինվեցեք, վասնզի նա, որ մարմնով չարչարվեցավ, մեղանչել է դադարեցավ, որպեսզի այլ ոչ թե մարդկանց ցանկությունների պես, ինչպես աշխարհի մարդիկ ուղղորդում են մեզ, ոչ թե այդպես քայլենք, հապա Աստծո կամքին պես ապրենք մարմնի մեջ եղած ատենը։ Վասնզի հերիք է մեզ կյանքի անցյալ ժամանակը։ Աստված ոչ միայն սահմանն է դնում, որ հերիք է, այլ այդ կյանքի ընթացքը մոռացեք, դա դատապարտելի մի ընթացք էր։ Նոր կյանքի կանչվեցիք, որի մեջ հեթանոսների կամքը կատարեցիք, գիճություններով, ցանկություններով, գինեմոություններով, անառակություններով, արբեցողություններով եւ անօրեն կռապաշտություններով վարվեցաք։ Թերևս այս բնորոշումներից շատերը եւ շատերը այս բնորոշումները իրենց կյանքի մեջ չեն ունեցել հին աշխարհի կյանքի մեջ, բայց միևնույնն է, մեղավորը մնում է մեղավոր, հետևաբար նրա խորհուրդները, գործերը, ամեն բան մեղսալից են եղել։ Այս ամենը որպես կռապաշտություն է համարվում։ Ու կզարմանան, որ դուք նույն անառակության մեջ անոնց հետ չեք վազել ու հայություն կնեն։ Այդպես է պետք որ լինի, որ մարդիկ զարմանան, մեր կյանքերի փոփոխությունները տեսնելով զարմանան, թե որ չափ այս մարդու կյանքը փոխվեց։ Եվ երրորդ մեկ հատվածը կարդանք Կողոսացիս երրորդ գլուխն է, նախ 3-ից 10 համարները կարդանք, հետո 12-ից 14-ը։ Վասնզի դուք մեռաք, եւ ձեր կյանքը պահված է Աստծո քով Քրիստոսի հետ։ Երբ Քրիստոս մեր կյանքը հայտնվի, այն ատեն դուք էլ նրա հետ փառքով պիտի հայտնվեք։ Ուստի ձեր երկրավոր անդամները, որոնք են դրանք, ձեռքը, ոտքը, աչքը, գլուխը կտրենք, ինչ անենք։ Ձեր երկրավոր անդամները սպանեք, հին բնությունը, nature, ադամական բնությունը, Պոռնկությունը, պղծությունը, անսանց գիրքը, որ բոլոր պատկանում են դրան, չար ցանկություն եւ ագահությունը, որ կռապաշտություն է, որոնց համար Աստծո բարկությունը անհնազանդության որդիների վրա կգա, ովքեր որ ավետանին չեն հնազանդվում։ Դրանց մեջ ատենը դուք էլ կքայլեիք, երբ անոնց մեջ կապրեիք, բայց հիմա մեկդի ձգեք դուք այդ ամենը, բարկությունը, սրտմտությունը, չարությունը, հայությունը, անհամեստ խոսքերը ձեր բերաններից։ Ուշադրություն դարձնում եք այս բանին։ Գրվածները վերցնում ենք մեզ համար սեփականացնենք, թե կարդացվեց անցավ գնաց էլի։ Իրար սուտ մի խոսիկ, հին մարդը Ադամը իր գործերով ձեր վրային հանեք եւ հագեք այն նորը գիտությունով նորոգված իր ստեղծողի պատկերի պես։ 12-ից ուստի Աստծո ընտրյալ սուրբերի եւ սիրելիների պես ձեր վրա հագեք գութը, ողորմությունը, քաղցրությունը, խոնարհությունը, հեզությունը, երկայնմտությունը, բոլորը սուրբ հոգու պտուղն են սրանք։ Իրար համբերելով եւ իրար ներելով, եթե մեկը մեկի դեմ տրտնուժը ունենա, ինչպես Քրիստոս ձեզ ներեց, նույնպես էլ դուք մատի փաթաթան չդարձնենք։ Եվ այս բոլոր բաների վրա սերը հագեք, որ կատարելության կապն է։ Փակ Տիրոջը։ Տեր իր խոսքը տվել է մեզ եւ այս խոսքը զորություն ունի մեր կյանքերը փոխելու։ Ուրեմն, ինչպես Պետրոս առաքյալը գրում, սիրելի Աստծո զավակների պես ձեր կոչումը որպես Աստծո որդիներ եւ ձեր ընտրությունը հաստատեք, որպեսզի մարդիկ դա տեսնելով Աստծո անունը փառաբանեն հավիտյանս հավիտենից։ Ամեն։ Տեր օրհնի իր խոսքը եւ ձեզ բոլորիդ ամեն։